երեկո բոլորին շանթի եթերում վիտամին ակումն է, ես հիշեցնեմ բոլորին, ովքեր չեն հիշում, որտեղ երկար ժամանակ է եթերում չենք, չնայած արդեն չէ, բայց մենք ունենք շատ հետաքրքիր հյուրեր, ում բոլորը կհիշեն, ես չեմ էլ կասկածում, եթե չեք էլ ճանաչում, կիմանաք թե ինչով են նրանք զբաղվում, որտեղ նրանց գործունեությունը ամենայն դեպս շատ հայտնի է մեզ։ Եվ այսպես ներկայացնեմ մեր առաջին հյուրին, կենթանաբանական այգու տնօրեն Ռուբեն Խաչատրյան։ Բարի երեկո։ Ինչպես եք, պարոն Խաչատրյան։ Հրաշալի, սպասում եմ, որ ինչպես եք փնովելու կենթանաբանական այգուն։ Չենք փնովելու հաստատ, ես իրոք դրա միտումը չունեմ, մեր հաղորդումը դրա մասին չի իրականում։ Ինչ եք մտածում, որ ինչով պետք է ասեմ։ Ուրեմն շատ լավ է։ Հա, չէ։ Ես նույնիսկ չգիտեի, որ մենք կենթանաբանական այգի ունենք, պարոն Խաչատրյան։ Ես էլ հենց դա եմ ասում, որովհետև որ հրավիրեցին, ասեցին գազանանոցի տնօրենն է։ Գազանանոց են ասել։ Չէ։ Իսկ թվում է գազանանոցը դա կենթանաբանական այգուց դուրսն է։ Իսկ գազանանոցը դա այն է, ինչին վերածվում է, երբ որ մարդիկ միանգամից լցվում են կենթանաբանական այգի։ Այո։ Գազանանոցը դառնում է։ Չէ, պարոն Խաչատրյան։ Իրոք ես գիտեմ, որ չեմ էլ կասկածում, որ բոլորը ովքեր այստեղ նստած են կամ դիտում են, գոնե մեկ անգամ կյանքում եղել են մեր կենթանաբանական այգում, թեկուզ եւ շուտ։ Կուզեմ ասեք, այս վերջին տարիների ընթացքում ինչ է փոխվել մեր կենթանաբանական այգում, ինչ աշխատանքներ են տարվել, ինչ աշխատանքներ են տարվում։ Իրականում շատ գործ է արվում, սկսած նոր համակարգեր են ստեղծում, որպեսզի մարդիկ գան եւ առանց հոտերի զանազան շրջեն կենթանաբանական այգում ավելի մաքուր լինի։ Մինչև մտելը գրիպ եք վարակում մարդկանց, մտնում են ոնց է այդ աշխատում։ Չէ, անկեղծ ասած նոր համակարգեր են ստեղծում կանալիզացիայի եւ կոյողու եւ ջրի։ Կենթանիներ ունենում են զուգարաններ նորմալ։ Դուրը փակում են։ Տատի անստած դեմը փողը վերցնում է։ Դա էլ հետաքրքիր միտք է ավելի շատ մուտքեր ապահովելու կենթանաբանական այգում, որովհետև վերջին 2 տարիների մեջ մուտքերը 3 անգամ ավելացել են կենթանաբանական այգու, որի շնորհիվ կարողանում ենք նոր ազատավանդակներ կառուցել, ավելի մեծ տարածքներ կենթանիների համար, որ մարդիկ գան եւ տեսնեն կենթանիներին իրենց բնական միջավայրում, ոչ թե բետոնների, փոքրիկ, նեղ բանտախցերի մեջ ու խղճան կենթանիներին, այլ ավելի լավ ճանաչեն եւ սիրեն կենթանիներին։ Շատ լավ կլինի, եթե այդպես լինի, որտեվ ես հիշում եմ փոքր ժամանակ, երբ որ գնում ենք, բացի նրանից, որ ուրախանում ենք, իրոք կենթանիներ կար, որ խղճում ենք, եւ այդ զգացողությունը, որպեսզի վերանա, պետք է իրոք այն ինչ որ ասում եք, իրականություն դառնա, եւ եթե աշխատանքներ տարվում են, անպայման կլինի։ Իսկ կասեք նոր ձագուկներ ծնվել են այս վերջերս։ Ձագուկներ միշտ ծնվում են եւ եթե հիշում եք, դեռ 1 տարի առաջ ձեզ հրավիրել էի, որ խնամակալեք կենթանիներից մեկին, որովհետեւ հիշում եմ ու մինչև հիմա դեռ չեք եկել։ Ժամը չեմ հիշում քանիսին դրա համար։ Ինձ է թվում է թե բավական գումար չեք հավաքել, որ չեք գալիս։ Չէ, ես չի թվում կենթանիները փող են ուտում ի տարբերություն շատերին, մեր կենթանիներից, բայց ես ձեզ սպասում եմ, պետք է գաք։ Կասեք ինչ ձագուկներ են եղել այս վերջերս։ Իսկ հա, լավ, ձագուկներից խոսանք, ինչ ձագուկներ է եղել։ Այս տարի ունենք նոր կուլանի, դա վայրի էշերն են, որոնք կարմիր գրքում են գրանցված, շատ հազվագյուտ կենթանիներ են իրականում, ծնվել են բազմաթիվ թռչուններ, անգղերի ձագուկներ են ծնվել, որոնք էլի հազվագյուտ կենթանիներ են եւ ծրագիր կա, որ այն տեսակները, որոնք որ գտնվում են անհետացման եզրին Հայաստանում, պետք է վերարտադրել կենթանաբանական այգում եւ բաց թողել արդեն վայրի բնության մեջ, որպեսզի չվերանան այդ կենթանիները։ Շատ լավ, իսկ հետ եղել է, օրինակ ասենք, էշը ձագ ունենա, ու այդ ձագը համել կապիկին նման լինի, ու էշ ամուսինը չհասկանա այդ ինչից է տենց։ Այս դեպքեր լինում, հա։ Դեռ չի եղել։ Դեռ չի եղել։ Իսկ լավ, այսպեսի հարց, երբ որ զույգավորման սեզոն է լինում կենթանիների մոտ, այդ ժամանակ կենթանաբանական այգին փակ է լինում, թե տոմսերը ավելի թանկ։ Ասեմ, որ շատ մարդկանց մոտ այդ կարծրատիպը կա, որ ձմեռը փակ է կենթանաբանական այգին, բայց իրականում միշտ բաց է եւ ձմռանը ավելի հետաքրքիր է կենթանաբանական։ Բայց ձմեռն է կենթանիների մոտ զույգավորման սեզոն, թե ձմեռը ուղղակի որ արջը քնած է, բոլորը առիթից օգտվում են։ Ընդհանրապես պետք է գալ եւ անձամբ տեսնել։ Այդ արժի տեսնել իրականում, ինձ թվում է այդ արժի տեսնել։ Իսկ կա կենթանի, որից մենակ որցը կա։ Տենց կենթանի ունենք, որ մենակ որց է։
Կան, այո։ Այս պահին չեմ հիշում, որոնք են, բայց կան։ Որ մենակ որց է։ Բայց ինչ լև եք տանում այդ կենթանիներին։ Չէ, դեռ կարող եք տանել, այնտեղ է կենթանիներ կան, որ կարող։ Փնտրում ենք էքերին, բայց չկա։ Ամենամեծ կենթանին այսօրվա դրությամբ կենթանաբանական այգում, որը փիղն է, ու որց է մենակ։ Որց է մենակ, հիմա իր համար բայց փղին մենակ փիղ էք ենք գտել, որը հարևան երկրում է։ Ահա։ Ուրեմն Թբիլիսի կենթանաբանական այգում է եւ հիմա այսպես քաղաքական մի ակցիա ենք որոշել անել, ամուսնացնել մեր փղին, ուղարկել Վրաստան տնփեսա։ Համել կոբլեցում հանգստանան մեղրամից։ Ձեռի հետ։ Բայց իրոք դա իրականացում, հա։ Այո, քայլ առ քայլ իրականացնում ենք։ Շատ լավ։ Իսկ փղերը ծանոթացել են արդեն իրար հետ, թե։ Միայն ինտերնետի միջոցով։ Հա, ինտերնետի։ Նկարներով բան։ Կարող է գնալ դուրս չգա։ Շատ շուտով արդեն կազմակերպվի իրենց ծանոթացումը։ Իսկ կան կենթանիներ, որոնց պլանավորում եք, որ բերեք, որ մենք չունենք։ Ընձուղտ ինչքան գիտեմ չունենք, չէ՞։ Ընձուղտ չունենք, չէ, դեռ բավարար պայմաններ էլ չունենք ընձուղտի համար, երևի մի քանի տարիներ պետք են, որպեսզի կարողանանք այգում ապահովել։ Իսկ թանկ կենթանի է ընդհանրապես ընձուղտ։ Ընդհանրապես 2 տարի արդեն կենթանիների առքու վաճառքով այգին չի զբաղվում։ Ահա, վաճառքով էլ։ Միայն նվիրում են կենթանիներին կամ նվիրատվություն կամ փոխանակում մաքսիմում կենթանիներից, որոնք որ սպասում եք նվիրեն ընձուղտ։ Կան այգիներ, որոնք որ աշխատում են մեզ հետ, դրանք եվրոպական կենթանաբանական այգիներ, ինչպես նաև Թբիլիսի կենթանաբանական այգին, շուտով նաև մեզ ուրեմն հարավ ամերիկյան հովազ են նվիրելու Jaguar եւ մեր միայնակ էքին փաստորեն զուգավորելու ենք որցի հետ միասին, որը գալու է էլի Վրաստանից։ Այսպես Վրաստանի հետ փորձում ենք Վրաստանից հասկացա, ինձ թվում է դուք Վրաստանից 93 թիվ էժան կենթանին եք բերում աչվոտ։ Բան փոթից։ Jaguar-ներ, որտեղ փոթիում կա էժան, էլի դրա համար եմ ասում։ Իսկ ձեզ հետ կա մարդ, ով այրուցին թե վագրին է կերակրում, ճիշտ է մեր հյուրը։ Չէ, անկեղծ ասած մեր հաշվապանն է, ինձ հաշվապան, բայց հաշվապան էլ է կերակրում շատերին իրականում։ Ոնց որ կերակրելը ճիշտ ասացի։ Չի թողում, որ կերակրենք։ Բայց քիչ է կերակրում հաշվապանը, ճիշտ է։ Բա ինչ եղավ այրուց կերակրողին։ Ես չեմ ուզում վատ բան մտածեմ։ Չէ, ոչ մի վատ բան չի եղել, ուղղակի հարմար չեղավ գալու։ Հա, մի խոսքով կա, բայց այրուց կերակրողը կա, հա, մենք սպասում ենք, ինչքան գտնեմ, որ պետք է այրուց կերակրողը գար խոսենք նրա հետ, բայց լավ է, որ այրուց կերակրողը չի եկել, բայց կա։ Այրուցը կուշտ է ու կերակրողն է կա, մի քանի բան ճշտ է։ Առյուծներն էլ, վագրերն էլ բոլորը շատ կուշտ են։ Շատ լավ, սնունդի հետ խնդիր չկա, չէ՞, արդեն երկար ժամանակ եք կենթանաբանական այգում։ Ամեն դեպքում ինչ ես այնտեղ եմ չկա նման խնդիր։ Շատ լավ։ Իսկ կասեք մոտակա ամենաառաջին պլանը, որ պետք է իրագործվի, որ մենք ժողովուրդ մենք խոստանում ենք, որ շուտով մեր այգին կունենա այսինչ բանը եւ մենք ցած լավատեսորեն ավարտենք մեր զրույցը։ Երևի թե ամենակարևոր գործերից մեկը, որ 2 տարի իրականացնում ենք այսպես շատ ձգված, որովհետեւ գնումների օրենքներ եւ այլն պետական կառույց շատ դանդաղ է գնում, բայց շատ շուտով պատրաստ կլինի վագրերի Եվրոպայի ամենամեծ ազատավանդակը Երևանի կենթանաբանական այգում, լուրջ, որտեղ վագրերը իրենց շատ լավ կզգան։ Եվրոպայի ամենամեծ։ Մինչև հիմա դեռ այո։ Եղավ, շնորհակալություն, ծափարում ենք։ Ես շատ եմ ուզում որ այդ օրը գա, իրոք, ու սպասում եմ, որ դա շուտով կլինի։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք, շատ հետաքրքիր հյուր եք։ Անցնում ենք առաջ ընտանեկան պատմություններ Նարբե եւ Աստղիկ։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո, ինչպես եք։ Լավ։ Բոլորը ծանոթ են ընտանեկան պատմություններ հաղորդմանը, ես համոզված եմ, բայց քչերը գիտեն, որ դուք նաև մարդ եւ կին եք։ Ճիշտ է։ Արդեն մարդ եւ կին եք, ամուսիններ եք եւ դուք ինքներդ ունենում եք արդեն ընտանեկան, ոնց որ պատմություններ, սեփական։ Ինձ կարող եք ասել, ինչպես են ծնվում այդ ընտանեկան դրվագները, որ դուք բեմադրում եք եւ նկարահանում եք։ Ընդհանրապես որտեղից են գալիս։ Նամակների իման վրա, որ հեռուստատողները մեզ գրում են։ Լինում են դեպքեր մեր առօրյայում, ասենք մենք
տաքսիով ինչ-որ տեղ ենք գնում, տաքսու վարորդը սկսում էր կյանքից ինչ-որ բան պատմել։ Շատ է լինում այդպեսի դեպքեր։ Այդպիսի դեպքեր շատ են։ Խանութում որտեղ որ գնում մենք էլ որ ուզում ենք եթերաշրջանը նոր սկսել, մեզ համար էլ է դա շատ մեծ հարց, որ ոնց ենք թեմաները գտնելու, սյուժեները։ Բայց ընթացքում դե դուք էլ արդեն գիտեք, ծանոթ բան է, թեմա է, սկսում ենք արդեն շատ հանգիստ այդ ամեն ինչը գտնել ու գրել։ Շատ լավ, իսկ տարբերակները, որ առաջարկում եք, լուծման տարբերակները, եղել են դեպքեր, որ դուք հաստատ գիտեք, որ այդ տարբերակները ինչ-որ մեկին օգնել են։ Հա։ Եղել են դեպքեր, որ սյուժեի հերոսը, որ մեզ գրել է նամակը, ինքը գրել ու շնորհակալությունը հայտնել, որ մենք կարողացանք մեր ներկայացրած տարբերակներով իրեն օգնել, որովհետև ինքը նույն տարբերակներից, մեր 3 հնարավոր տարբերակներից, որ մենք ներկայացրել ենք, մեկը ընտրել էր ու հաջողությամբ։ Իսկ այդ տարբերակները դուք ինքներդ եք մտածում։ Հա, դա ձեր կարծիքով լավ, իսկ լինում են դեպքեր, որ հեռուստադիտողները նաև ներկայացնում են իրենց տարբերակ, այսինքն ասում են նմանատիպ իրավիճակում մենք հայտնվել ենք եւ մենք այս տարբերակով ենք առաջնորդվել։ Իսկ եղել են մարդիկ, ովքեր ընտրել են ձեր ասած տարբերակներից մեկը, հետո դատվել են եւ չեն հասցրել ասել, որ սխալ տարբերակ են։ Կարող է որ եղել է, բայց մեզ էլ չեն գրել։ Էլ չեն կարող գրել, հա, սպասեք 8-ից 15 տարի են շան կամ գրեն։ Իրականում ոչ թե մենք անձամբ մենք ենք հորինում այդ 3 հնարավոր տարբերակներ, այլ այս գործի համար աշխատում է մի մեծ թիմ։ Հոգեբաններ։ Հոգեբան, սցենարիստներ, որոնք լուրջ են վերաբերում իրենց մասնագիտությանը, այնպես չէ՞ լի, որ նստում ենք սենց տնավարի որոշում ենք 3 տարբերակ ու մարդկանց սենց ինչ-որ խորհուրդներ ենք տալիս։ Մեղվեցիր, աստղիկ։ Չէ, ուղղակի ուղղեցի մի փոքր։ Իսլամ ձեր ընտանեկան կյանքում, օրինակ Նարբեն գալիս է տուն, դու էլի 3 տարբերակ ինչ-որ բան ես պատրաստում ու ինքը պետք է ընտրի, որը։ Դες լինում, հա։ Ոչ։ Ասենք 1 ես ուտում եմ նրբերշիկը, 2 ես ուտում եմ ձվածեղը եւ 3 ես պետք է փախնեմ պատուհանից։ Չէ՞ ուրիշ սխալ տարբերակ։ Երբեմն լինում է։ Շատ լավ, հիմա ես մի հատ օրինակ տենց ինչ որ պրիմիտիվ մի հատ բան ասեմ, ինչ որ իրավիճակ, տարբերակներ կարող եք ինձ ասել։ Ո՞վ պրիմիտիվ եմ ասում։ Օրինակ ասենք չգիտեմ, ամուսինը վերադարձավ, շատ կլինի այդպիսի տարբերակներ եւ երևանական։ Ամուսինը վերադարձավ տուն եւ դռնից այն կողմ զգում է, որ կինը դավաճանում է իրեն ինչ որ մեկի հետ։ Ինչ անի այդ ամուսինը։ Ավելի լավ կլինի Նարբեն պատասխանի։ Okay։ Մենք ունեցել ենք նմանատիպ իրավիճակ, մեր նկարանման ժամանակ։ Չէ, մեր կյանքում չէ, խոսքը։ Տանեկան պատմություններ հաղորդաշարի, հա, շրջանակներում եղել է, որ եղբոր, այսինքն եղել են 2 եղբայր, իրենց կանանց հետ նույն տանն են ապրել ու կանանցից մեկը դավաճանել է իր ամուսնուն եղբոր հետ, այսինքն իր ամուսնու եղբոր հետ։ Ու դա իրական դեպք էր, որ մեզ համար գրել էին։ Եվ տարբերակներից մեկում հեռանում է տնից, ոչ մի բան չասելով, որովհետև չի կարողանում հասկանալ ու ընկալել, թե ինչ է կատարում։ Տարբերակ 2 սպասում է իր հերթը գա։ Եվ տարբերակ 3 դրան անցքից նայում է, տենա ինքը ինչ է սխալ անում, որ մյուս անգամ չանի։ Ես կարծում եմ, որ սրանից հետո մենք սցենարները գրելու ձեր օգնության անպայման կդիմենք։ Հավատացեք գործեք։ Բայց շնորհակալություն, որ մեր հյուրն եք, իրոք շատ օգտակար հաղորդում եք անում, որտեվ իրոք կյանքից վերցած իրավիճակներ են դրանք եւ տարբերակներն էլ շատ օգտակար։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Ասիկ եւ Նարբեր։ Եվ ասենք մի անգամից մեր առաջին էջին դիմավորեք մուլտիվիտամինների համար Տիկովաչե Վարդուշ։ Այո, բեմ արտակում սիմպատիչնի տղեկն են և սկսում ենք մեր մուլտիների շարքը։ Եվ այսպես իրավիճակ փողոցում։ Բարի օր, ընկեր։ Բարի օր, ցավը տանում։ Աղբերս արի բան եմ ասում, էլի։ Ընկեր, հենց նոր ես դուխու խանութից, դուխի եմ հանե, աղբեր։ Շանը լապ է, 150,000 դրամանուց, հա։ 1000 դրամով տալիս է, 1000 դրամով ապե, 2 օր հեչից հոտ է գալի աղբեր։ Դուր աղբեր ես։ Առապ է։
Շնորհակալություն, հաջորդ մեր մուլտիվիտամին ուրեմն պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, ստուգում է անցկացվում որովիցե մի մսի կոմբինատում։ Բարև ձեզ, Սանե Պիտկայանից ենք, եկել ենք մի հատ լտենանք ինչ վիճակա ձեր մոտ ընդհանրապես։ Բարև ձեզ, սա ուրեմն դուք արդեն երշիկի արտադրամասում եք գտնվում։ Հիմա այս հատվածը արդեն երշիկը փաթեթավորվում է, հասկանալի է, մինչև դա ինչպես տեսնում եք այստեղ միսն է, որը համեմվում է, այսինքն համեմունքներով համեմվում է, որպեսզի գա փաթեթավորվի։ Այս հատվածը Ստեղ մի բան պակասում է։ Գիտեք, չէ, ստեղ մի բան պակասում է։ Նայեք, մենք ստեղ որոշել ենք, որպեսզի ավելի Ասում եմ, ստեղ մի բան պակասում է։ Հասկանում եմ ձեզ, բայց մենք այս հատվածը Այնտեղ չէ, ստեղ մի բան պակասում է։ Այս հատվածում արդեն երշիկը գալիս է բոլորը։ Հաջորդ իրավիճակում են պատկերացրեք երկու գրազ եկած երիտասարդներ փաբերից մեկում։ Հեսա նա ինչ եմ արում։ Հեսա նա վիսկի շիշը ջարդում եմ գլխիս։ Ջպսա։ Վիսկի շիշը ջարդում ես գլխիս, նա ես արաղի բաժակները ինչ եմ անում։ Ջիպս։ Արա նա լիմոնադները աշկերով են բացում։ Բայց նա իմը ինչ եմ անում, ես բարի դուրը նա ինչ եմ անում։ Երա դե նայ բարմենին ինչ եմ անում, հաստել է։ Նայ բարի ստոյկեն ինչ եմ անում։ Դե նա ինչ եմ անում, աղբեր։ Որը դու կրիր որը սարև, հարշի, դու կրիր ապը։ Հաջորդ մուլտիվիտամին ուրեմն պատկերացրեք անկախատեսելի քյարթը։ Այս ինչ վիճակամ, հենց ինչ։ Հարայում վսեք ղզիկ։ Այ ղզիկ։ Ղզիկը պապատա։ Գիժանա։ Սինչեր։ Հաջորդ մուլտիվիտամին ուրեմն պատկերացրեք իրավիճակ բուքմեյքերական ընկերությունում։ Բարի օր աղբերս, ուրեմն այսօրվա Ռեալ Բարսելոնա խաղի վրա գնաց 10 միլիոն ռեալի հաղթանակ ես ուրեմն դնում դրիր։ Հիմա ուրեմն 15 միլիոն դրամ դնում ես, որ առաջի տայմում կխփի Բարսելոնա ջոգիր, օբշի ուրեմն դնում ես նայ 20 միլիոն դնում ես այն նրա վրա, որ 6-ա դեղին քարտից ավելալու։ Եղավ ուրեմն 15 Չնես փողերս պրծավ, ավտոս դնում ես այն նրա վրա, որ 15-ատ ուգլավոյից ավել կլինի, ու տունս է դնում ես, որ կսկսի խաղը ռեալը։ Ռեալը, կսկսի խաղը տունը Всё, դրանք սաղ դրիր, ես էլ էդ համ աղբերս տելևիզորը վեկալ եմ, գնամ Կիևյան մոստից կախված նայեմ խաղը, ցավը տանեմ, լավ է։ Հաջորդ իրավիճակը դեպք մեր երևանյան բակերից մեկում։ Որ աղբերես ինչ ես անում, աղբերես ինչ ես անում։ Աղբեր թափառողջներին եմ կրակում, սաղ գիշեր չեն քնում մեռան հաճալով։ Ոյ շան տղալն եմ։ Ինչ ասի, որ Եվս մեկ մուլտիվիտամին ունեն պատկերացրեք լատինո պարերի մրցույթ։
Եվ այսպես հարգելի հեռուստադիտող եւ հարգելի հյուրեր, այո, այսօր այս պահին արդեն լատինո պարային մրցույթն է, որտեղ եզրափակիչ փուլ են հասել ընդամենը 2 հոգի, 14 նահանգներից 1800 հոգուց ընդամենը եզրափակիչ են դուրս եկել 2 հոգի ձեր ծափարությունները, որոնք այս պահին կմրցեն միմյանց հետ եւ կորոշվի այսօրվա աշխարհի ամենալավագույն լատինո պարողը։ Դե ինչ իմ կողմում ձախ կողմում կանգնած է Խուան Թովմասյանը։ Եվ այս կողմում Պետրո Սանչոս։ Biz մենք առաջինը նայում ենք Խուան Թովմասյանի պարը, գնաց։ Այո, ծափարությունները Խուան Թովմասյան, իսկ երկրորդ պարը ցույց է տալիս Պետրո Սանչես։ Այո, ինձ մոտ արդեն ծրարն է, որը մենք պետք է բացենք և տեսնենք 2013 թվականի ամենահիանալի պարողը լատինո և այսպես, խնդրեմ մոտեցեք, աշխարհի լավագույն պարող է ճանաչվում Խուան Թովմասյանը։ Այո, այսի չենք անում դզեց, այո, աշխարհը մերն է, աշխարհը մերն է, այո, Շնորհակալություն աշխարհը մուլտիվիտամին SSD Տիգրանը Մաշը։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Ուշադրություն։ Բաց մի թողեք ձեր հնարավորությունը ձեռք բերել Fastnet-ի կողմից առաջարկվող բարձրորակ ինտերնետ եւ միջազգային հեռախոսակապ մատչելի գներով, այսուհետ նաեւ Մասիս քաղաքում։ Զանգարեք 5473 20 կամ 45005 հեռախոսահամարներով եւ համոզվեք։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Հաջորդ իրավիճակը դեպք դպրոցի տնօրենի մոտ։ Դիմավորեք Գորին եւ Արմանին։ Բարև ձեզ, պարոն տնօրեն, բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ եմ, էլի հիմար առաջարկներով եկել եք մեր դպրոցի համար ինչ-որ բաներ եք մտածել, հա։ Ոչ, պարոն տնօրեն, այս անգամ շատ լավ առաջարկներ են, ես օրինակ առաջարկում եմ, այո, դասագրքերում փոփոխություններ անենք, որպեսզի ժամանակակից բծախնդիր երեխաները սովորեն, ձգտեն դեպի սովորելը, հասկանում եք։ Ինչ եք մտածել։ Օրինակ մաթեմատիկայի դասագրքի համար լոգիկային վերաբերվող խնդիրներ կան։ Ասեմ խնդիրներ պետք են մեզ, ասեք։ Առաջին խնդիրը. Սոնան ունի հարուստ ընկեր եւ մեքենա, Ջուլիետան չունի ընկեր եւ մեքենա։ Հարց. աղջիկներից ում աչքերն են շաշ։ Տղաջան, ակնհայտ խնդիր է սա, շատ պարզ խնդիր է։ Լավ, մի հատ հաջորդը տեսեք, աշակերտները վերջին զանգի համար հավաքեցին 1 միլիոն դրամ, սակայն ծախսեցին միայն կեսը։ Հարց, որ երկրի մագնիսը ավելացավ տնօրենի սառնարանի վրա։ Տղաջան, իմ սառնարանի վրա ոչ մի բան չի ավելանում, ես 10 տարի է։ Ուրիշ բաներ ունես, առաջարկի։ Հաջորդը, Վարդուհին ավարտել է կոնսերվատորիան եւ երգում է պետական երգչախմբում, Մարիշը ավարտել է 8-րդ դասարանը եւ երգում է ռեստորանում։ Հարց, ով ավելի շուտ կդառնա վաստակավոր արտիստ։ Ակտուալ խնդիր է։ Տղաջան, ակտուալ է, բայց շատ պարզ է։ Պարզ խնդիր է սա, տղաջան։ Հաջորդ խնդիրը։ Արմինեն սիրուն գեղեցկադեմ աղջիկ է, իսկ Կարինեն չաղլիկ եւ նման է իր մազոտ հայրիկին։ Հարց. ով է Facebook-ում գրանցված Շակիրայի նկարներով։ Տղաջան, հիմա ով է տենց բան անում։ Կրուպնի դեմքը նկարում են, գցում են, տենց են անում հիմա։ Հաջորդը սոցիալական խնդիրը։ Տատիկը ստանում է 5000 դրամ թոշակ, իսկ օլիգարխը $5000 աշխատավարձ։ Հարց. ով է սիրում առավոտյան աղուհաց ուտել։
Ով չի սիրում։ Բոլորս էլ սիրում ենք, տղա ջան, աղվաս չուտենք, բա ինչ ուտենք։ Ուրիշ բաներ ունես մեր դպրոցի համար մտածած։ Հաջորդը, լսեք, Անահիտը հագնում է 36 համարի կոշիկ, իսկ Աննան 43 համարի կոշիկ։ Հարց, ով է ավելի արագ լողում։ Դա խնդիր է։ Հասկացա։ Բայց չի, դե դուրս գալիս է այդպես։ Այ, օրինակ ես ունեմ հայտնի բանաստեղծությունները արդիականացրած։ Արդիական դարձրած։ Այո, մի քիչ ավելի ժամանակակից։ Պոեզիա։ Փոքրիկ տղան մի վարդ տեսավ մարտի 8-ին, գինը տեսավ ու զարմացավ վարդի գինը մարտի 8-ին։ Տղա ջան, ակտուալ չի սա, հասկանում ես, մարտի 8-ին դեռ շատ կան, շուտ ավելի տենց ակտուալ բաներ ունես։ Լավ, հաջորդը սոցցանցերում ակտիվ երիտասարդներին կհետաքրքրի։ Անկեղծ ասած, քեզ մի ամիս Facebook-ով ես գրել եմ։ Ես սիրելիս նկարներդ միշտ նայել եմ, շեյր եմ արել, թագ եմ արել, կոմենտներում քեզ գովացել, վատը թողած լավը լայքել, բայց ի պատասխան քեզանից իմ անուլիկ ստացա փոքր լեզու հանող մի սմայլիկ։ Ակտուալ է, սիրում եմ երեխաները։ Տղա ջան, մեր մեծերի գործերին կարես չկպնես, հա, ուրիշ, եթե քեզնից ինչ-որ բաներ ունես գրած, այդ դրանք ներկայացրու։ Միգուցե նոր բառեր մտցնենք, ասենք, որ ակտուալ են, կոմենտակող, ասենք, լայքա հավաք, աղջիկների համար iPhone-ա շուրթ։ Ուրիշ բաներ, տղա ջան։ Միգուցե ձեզ հետաքրքրեն իմ հեքիաթները, որոնք թարմացրել եմ, այո, հայտնի հեքիաթներ, օրինակ։ Մի ամլիկ գար իրեն համար ջուր էր խմում մարվակից, մեկ էլ դեմի ջպիկից դուրս է գալիս օլիգարխ Պարքևը, խոսքին տալով այդ ձևը։ Տղա ջան, հեքիաթները երեխաների համար են, գիտես դու։ Դա ուրիշ հեքիաթ կա նորմալ, երեխաների համար։ Աղվեսը կանգնեց եւ ասաց. «Էս սարն իմն է, էս քարն իմն է», բայց ո մենք գիտենք այդ ամեն ինչը ումն է, ուղղակի աղվեսի վրա են գրանցել, որ չասեն բիզնեսներ ունեն։ Որ գիտենք էլ ինչի խոսենք դրա մասին, տղա ջան, անցի առաջ, անցի։ Հաջորդ հեքիաթը լինում է, չի լինում, մի տղա է լինում։ Տղան մեծանում է, 18 տարեկան հասակում զորակոչվում է բանակ։ Նա ծառայում է 2 տարի եւ վերադառնում է տուն։ Բայց դրա հեքիաթը ո՞րն է, տղա ջան։ Հեքիաթը կոչվում է Նախարարի տղան։ Մոռացի այդ հեքիաթը, տղա ջան, ոչ մի տեղ չպատմես։ Միայն վերնագրերը ասեմ, դուք կհասկանաք։ Հեքիաթ թոշակով լավ ապրող տատիկը։ Ռեկտորի տղան դուրս մնաց համալսարանից։ Ջորիով օլիգարխը։ Ակտուալ հեքիաթներ են։ Լավ, միգուցե ձեզ հայոց լեզվի դասագրքում վարժություն, ասենք, անցյալ ժամանակով գրված նախադասությունը դարձնել ներկա ժամանակով։ Օրինակ, անցյալ ժամանակով գրված նախադասություն. Փակ շուկան պատմամշակութային կոթող էր։ Ներկա ժամանակով սուպերմարկետը պատմամշակութային կոթող է։ Իսկ ապառնի Ապառնին սուպերմարկետը եկամտաբեր պատմամշակութային կոթող կլինի։ Լավ տղա ջան, մի հատ նորմալ բան եթե ունես, շուտ ասելուկներ ունես, ասա պետք է։ Ժամանակակից թարմ ակտուալ շուտ ասելուկներ։ Շուտ ասա գնա։ Հանգացավ գազը հետնել, գազելը ձեռը տալիս, գազելը հետևից վազելը։ Հետո։ Մոռացի, հետո։ Նուշիկի ինկերցյուշիկը քշում է յաշիկ ու լսում է փաշիկ։ Ուրիշ մոռացի։ Հաջորդը ընտրությունների հետ կապված։ Առողջ բիձեն ունի միձեն, մեռած բիձեն էլի միձեն։ Տղա ջան, նենց բաներ ասա, որ կարանանք դա օգտագործենք մեր դպրոցում։ Կա եթե կա ասա։ Եվ վերջին շուտ ասելուկը, փռի դեմը ասֆալտ փռին հակաճարեց տերը, փռի դեմը տիրոջը փռին։ Հաջողություն քեզ տղա ջան։ Պարոն Իսկ մենք անցնում ենք առաջ, դիմավորեք 10 վայրկյաններ, Պոնչվան եւ Գրիգ։ Տիկ-տակ, տիկ-տակ, տիկ-տակ։ Բարի երեկո, վիտամին ակում, բարի երեկո։ Բերում են Պոնչ, Վանը ու Գրիգը, մենք շատ ուրախ ենք, որ կրկին սկսվեց մեր նոր եթերաշրջան, եկեք եւս մեկ անգամ ծափարենք նոր եթերաշրջանին։ Մենք ներկայացնում ենք իրավիճակներ, որից հետո ներկայացնում ենք, թե ինչ են տեղի ունեցել այդ իրավիճակներից 10 վայրկյան առաջ։ Եվ այսպես միանգամից առաջին 10 վայրկյանը պատկերացրեք, զրուցում են երկու ընկեր, որոնցից մեկը մեկնելու է Միացյալ Նահանգներ։
Ախպերս բան չեմ կարա փոխանցեմ Ամերիկա, չամադայնս լիքն ապեր։ Այդ ցավը տանը մի հատ փոքր բանա մերոնց խի չես փոխանցում։ Վայ տիկո ջան չեմ կարա ախր փոխանցեմ, լիքնա չա, կեսը իմ վեշերն ա, կեսն է փոխանցելու վեշերա։ Ախպեր բայդքա մարդու փոխանցում ես մի հատ փոքր բանա մերոնց ինչի չես փոխանցում ախպեր։ Ընկերներ չեն կարա վարո արա։ Վայ ընկերներ ենք ցավը տանեմ, ընկերներ։ Բայց չեմ կարա փոխանցեմ։ Ախպերս փոքր բանա մերոնց փոխանցեմ։ Չեմ կարա փոխանցեմ, չէ։ 10 վայրկյան առաջ։ Պրիվետ Վարոջան։ Բարդիկա ջան։ Բաղա գնում ես Ամերիկա, հա։ Ախպերս մերոնց իմ կողմից բարևներ կփոխանցես։ Ախպերս չամադայնս լիքն է։ Ախպեր մի հատ փոքր բան եմ ուզում։ Շարունակում ենք ուրեմն մյուս 10 վայրկյանը պատկերացրեք շատ կրիմինալ 10 վայրկյան։ Ասա փողերի տեղ։ Չեմ ասելու։ Ասա փողերի տեղ։ Չեմ ասելու։ Ասա փողերի տեղ։ Չեմ ասելու։ Կուտեմ սրանել ասա փողերի։ Չեմ ասելու։ Ասա փողերի։ Չեմ ասելու։ Չեմ ասելու։ 10 վայրկյան առաջ։ Ասա փողերի տեղը։ Չեմ ասելու։ Ասա փողերի տեղը։ Չեմ ասելու։ Լավ, ուժը ցույց տու։ Ասա փողերի։ Չեմ ասելու։ Շարունակում ենք հաջորդ 10 վայրկյանը։ Չի կարելի ծխել գրեք կպցրեք no smoking չծխենք։ Ինչ ես խոսում։ Ինչ եմ խոսում։ Նորմալ վայրերում որտեղ չի կարելի ծխել, այդտեղ գրում կպցրում են no smoking։ Դու քո ուղեղը հետ ես տվել։ Ընդհանրապես հետ չեմ տվել։ Սենց ասեմ ես միշտ է ծխել եմ մինչև չգրեք no smoking։ Արա դու քո յանը տարել արա։ Ոչ, գրեք կպցրեք no smoking չծխենք։ 10 վայրկյան առաջ։ Բայլուս պապ ջան։ Ես հորդ մոտ ծխում ես։ Չի կարելի ծխել գրեք կպցրեք no smoking Հաջորդ 10 վայրկյանը դեպք հիվանդանոցում։ Իսկ մայրիկը համաձայն է վիրահատությանը։ Վայ իհարկե համաձայն է, իմ տղան արդեն չափած պարինյոկ է, եթե որոշել այդ վիրահատությունը ենք, արեք, պաժալստա։ Այո, իհարկե ես արդեն չափահաս եմ եւ որոշեցի վերջապես այդ վիրահատությանը դիմել, մաման է արդեն վերջապես համաձայն է սպասում էր, ես չափահաս եմ։ Որովհետեւ նման հիվանդությունները միշտ մայրիկի համաձայնությամբ են լինում։ Հա իհարկե, խնդիր չկա, արեք իր վիրահատությունը դոկտոր։ Անենք, այո։ Արեք, իմիջիալոց շատ լավ տեսք ունեք։ 10 վայրկյան առաջ։ Բարև ձեզ բժիշկ ջան, ես վերջապես որոշել եմ պորտալարս կտրեմ։ Իսկ մայրիկը համաձայն է։ Համաձայն եմ, կտրեք։ Որտեղ նման վիրա։ Մյուս 10 վայրկյանը պատկերացրեք երկու ընկերների խոսակցություն։ Ախպեր տեսար iPhone 5-ը ոնց բացեց։ Տեսար iPhone 5-ը ոնց բացեց։ Հարգելի iPhone 5-ը։ Այո, ես մյուս հեռախոսներով եմ փորձել, ասենք այնտեղ կան էլի բրենդեր։ Այդ բոլոր թանկանած հեռախոսներով փորձել եմ չի լինում, էլի։ Չի բացում, բայց iPhone 5-ը բացում է։ Որը ջոգի 5-ը ոնց կբացի, պատկերացրել Jobs-ը, պատշը մունքդ։ 10 վայրկյան առաջ։ Ապերն այս iPhone 5-ով ոնց եմ տողգլուխը բացում։ Ոյ մորս։ Տեսար iPhone 5-ը ոնց է բացում։ Ախպեր iPhone 5։ Մյուս 10 վայրկյանը պատկերացրեք աշխարհի ամենաքթիմաստ աղջիկը։ Ավելի ստիլնի տոպրակ չկա։ Ավելի ստիլնի է օրանժևի տոպրակը։ Ինչ օրանժևի գժվել ես գնա ուրիշ բեր։ Ուրիշ էսո Քիմ Քարդաշյանն է վրան։ Քիմ Քարդաշյանը չաղ է։ Նա ուրիշ ավելի ստիլնի նորմալ տոպրակ բեր, ստիլնի։ Կարլսոնն է վրան էս։ Ինչ Կարլսոն, այ մալչիկ, տար ուրիշ բան բեր։ Ուրիշ չկա։ 10 վայրկյան առաջ։ Բարով ձեզ սիրտս խառնում եմ, տոպրակ տեղ մեջը հետ տամ, էլի։ Անքուրիկ ջան։ Ավելի ստիլնի տոպրակ չկա։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք գրադարանում։ Շնորհակալություն, որ այս գիրք, այս միակ օրինակը մեծ են մտածողի, որ անցել է հրի սրի, սրի հրի, հրի հրի, սրի ու հրի ու սրի տակով։ Ես հասկանում եմ, որ այս գիրքը, լինելով այդ մեծ են մտածողի գիրքը, շատ մեծ կարևորություն ունի մեր օրերում։ Ես շնորհակալ եմ եւ մեծ պատվով ընդունում եմ այս կարևոր գիրքը։ Խնդրեմ։
10 վայրկյան առաջ։ Բարև ձայս ջան, ստե խորոված ենք տանը, մի բան տուր կամյան եմ, էլի։ Վերցրու այս հանճարեղ գրողի գիրքը։ Շնորհակալություն, դուք տալով այս գիրքը։ Շարունակում ենք, ուրեմն մյուս 10 վայրկյանը պատկերացրեք դեպք Հայաստանի շատ հեռավոր գյուղերից մեկի աչքի բժշկի մոտ։ Վայ բժիշկ ջան, դու բուժեցիր իմ աչքերը։ Լավա բուժեցի, վերջի օրով մի օր ուշաշներ գյուղաչի Պետրոշել չեր տեսնի, շատ դված վիրահատություն է։ Ես ուղիղ 25 տարի տեսնում չի։ Հասկանում ես լավա եկար Պետրոս պապայի արև։ Դու բուժեցիր իմ աչքերը բժիշկ ջան։ Անուշելնի։ Ես սենց ասեմ, ես բարիքի համար դու ունես քու եղնու բրինձը։ Քո ցավն էլ տանեմ ես։ Քո ցավը տանիմ։ Մերնիմ սրտիդ։ Թոքերիդ ղույբին։ Հալավ գնա արդեն, է։ 10 վայրկյան առաջ։ Բարև բժիշկ ջան, ես չեմ տեսնում։ Բժիշկ ջան, դու բուժեցիր իմ աչքերը։ Լավ է, լավ է բուժեցի։ Եվ վերջին 10 վայրկյանը պատկերացրեք երկու ամենահավատարիմ ընկերները։ Ուրեմն դու իմ ամենահավատարիմ ընկերս ես։ Գնամ այսօր ես ու դու գնալու ենք Լևի։ Ճոգում ես չէ լերփերի հետ։ 10 վայրկյան առաջ։ Ադես Ջեկոն ուր է։ Ջեկո։ Այստեղ է։ Շնորհակալություն, այսքանն էին 10 վայրկյանները պոնչ, վան, գրիկ, վիտամին ակում։ Նարբ եթե չեմ սխալում, դուք իրանահայ եք։ Ճիշտ է։ Այս հաջորդ համարը նվիրված է իրանահայերին, բայց ոչ բոլորին, որտեվ մենք ես անձամբ իմ ծանոթներից ելներով կարող եմ դատել, որ իրանահայերը իրանք շատ շռայլ, մեծահոգի ու շատ բարի մարդիկ են իրականում, բայց մենք պատկերացրել ենք, որ կա մի իրանահայ, որը շատ քծիբ է։ Եվ այսպես դիմավորեք Վաչե եւ Արման։ Բարև Սիփան ջան։ Բարև Ռուբո ջան։ Շատ 1330 բարև։ Շատ ուրախացամ, որ եկել ես իմ տուն, շատ ուրախացամ, առաջին անգամ ես գալի իմ տուն, շատ ուրախացամ, երկրորդ անգամ գաս հավատա այդքան չեմ ուրախանա։ Բարև։ Սիփան ջան, ես էլ տունը անկապ նստած էի, ասում եմ, մի հատ մարդ գա իրար հետ նարդին հետենք, մի բան անենք, խոսանք։ Սիփան ջան, պարտքով փողա պետք կարաս տաս։ Բա ես էլ ուզում էի դուս գայ, Ռուբո ջան։ Մի 2 ժամից արի, մի 2 ժամից արի, Ռուբո ջան։ Ինչքան է պետք նոր կգնաս էլ։ Ինչքան մի $100, $200։ $5000։ Բաբամ $5000։ Բաբամ $5000 է պետք։ Հա Սիփան $5000։ Ցավակցում եմ, բաբամ։ Ցավակցում եմ, ախր։ Լավ, դե Սիփան ջան, լուրջ եմ ասում $30000 պարտք ունեմ, $5000-ն եմ քեզնից ուզում։ Բաբամ $30000 պարտք ունես։ Բաբամ ցավակցում եմ էլի։ Բաբամ բամ բամ բաբամ բամ բաբամ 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 $5000 չես կարում պարտքով տաս։ Ախր մեկ 10 րոպե առաջ գայր, մեկ 10 րոպե առաջ իմանայի, 10 րոպե առաջ իմանայի։ Ուներ տվել ես ուրիշին։
Չէ, բաբամ, դուրը չէի բացի։ Սիփան ջան, լուրջ եմ ասում, այդ 5000-ը դու վաղը ժամը 4-ին կբերեմ քեզ հետ կտամ։ Վաղը ժամը 4-ին։ Վաղը ժամը 4-ին բերեմ հետ։ Արի ուրեմն սենց անենք։ Վաղը ժամը 4-ին 10 պակասարի կտամ, մի անգամից կտաս հետ ինձ։ Սիփան ջան, ինձ այսօր է պետք այդ փողը։ Մի հատ կոֆե խմես։ Կոֆե։ Մի հատ կոֆե։ Լավ, արի խմենք, հա։ Բաբամ, կոֆեն դարն ես խմում, թե քաղցր։ Քաղցր։ Մոտը չակարուն ես։ Չունեմ Սիփան։ Ուրեմն դարն ես խմում։ Լավ, մի անհանգստացի, ուզում եմ քեզ ծանոթացնեմ մեր Պարսկաստանից եկած ընտիր հրուշակեղենին, ընտիր խմորեղենին, կնիկ ջան, մի հատ բեր։ Մի հատ խմորեղենները բեր, ահա, ծանոթացի, ռահատ լոխումն է, փախլավան է, ասենք բան սարի բուրումն է, ծանոթացար։ Դե տար կնիկ ջան, տար։ Լավ Սիփան, իմ ինձ կարես կոնկրետ ասես, տալիս ես ինձի պարտքով փող թե չէ։ Ուրեմն մի ամիս առաջ գնացել էինք Սևան, ավազների վրայով քայլում ենք, մեկ էլ մեծ մոմենտ գլխի վրա տնկվավ ավազների վրա, ենքամ ենք ծիծաղացել, գլխի վրա տնկվավ ավազների վրա։ Գլխի վրա։ Սիփան, ինձ պարտքով փողա պետք ու ես չունեմ այդ փողը։ Գիտես ինչու։ Ինչու։ Որովհետև մեծ մամեն ոտի տակը չի նայում, դրա համար է գլխի վրա տնկվով։ Գլխի վրա տնկվով ավազներ, ենքամ ենք ծիծաղացել։ Սիփան ցրում ես։ Հա։ Բես ինչ չանեմ, լավ գնամ ուրեմն Բանգլադեշում մարդ կա, տոկոսով փող է տալի, գնամ իրենց Մամա, ինչու ես այդքան հեր գնում ես, շատ մոտիկ մարդուն եմ, շատ լավ տոկոսով է տալիս, շատ մոտիկ էլ գտնվում է, շատ լավ տոկոսով, շատ մոտիկ մարդ, շատ լավ։ Ով է։ Կինս, մամամ։ Սիփան, ես ասում եմ պարտքով փող տա, ասում ես չունեմ, ասում ես կինս ունի։ Լավ, ես ուզում եմ քեզ օգնած լինեմ, ուրեմն կգաս իմ տուն, տունս կմաքրես, երեխաներին կտանես դպրոց, մեծ մամային կտանես գազանանոց, ամեն գործերը կանես ու ես քեզ օգնած կլինեմ։ Ու կտաս այդ 5000-ը։ Չէ, բաբամ, կցրվես, մի քիչ ուրիշ բաների մասին կմտածես, գժվել ես արդեն դու։ Սիփան, ինձ էշի տեղ ես դնում։ Իհարկե։ Սիփան ջան, բարի օր, ցավը։ Բարև։ Ոնց է Սիփան ջան։ Լավ եմ, Վասկեն ջան, դու լավ ես, մամեն, պապեն լավ են։ Մամեն բան լավ է։ Շատ լավ է։ Սիփան ջան, մենակ մի խնդրանքով եմ էլ եկել։ Բրեքով թռնում ենք Դուբայի մի քիչ կայֆավատել ենք, էլի $5000 պակասում։ $5000 պարտքով տուր, հենց ձեռս եղավ բերում եմ տամ։ $5000 խնդրեմ, բաբան։ Մերսի Սիփան ջան, հենց ձեռս եղավ բերում ես տալիս։ Դրա մասին մի մատիցի գնա կայֆավատեղի։ Սիփան, գժի տեղ ես դնում ես, մի ժամը պարտքով փող եմ ուզում, չես տալիս, մա գնում եմ կայֆավատինը տալիս ես մի անգամից։ Մամամ, Իրաքը նիկը իմ սիրածն է, ինքը որ գնում է կայֆերի, ես էլ եմ մնում կայֆերի։ Եղավ, աստղան, իմանցած։ Բրավո, շնորհակալություն։ Հաջորդ իրավիճակ ուրեմն պատկերացրեք մի սկսնակ հաղորդավարուհի նկարահանում է իր առաջին հաղորդումը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, մենք սկսում ենք Սիրո Փարոս հաղորդաշարը, առաջին անգամ և ես դրա մշտական վարող Եկատերինա։ Ինչու է մեր հաղորդումը կոչվում Սիրո Փարոս, որովհետև առաջին տարբերակը, որ մտածել ենք ճիշտ ասած լավը չէր, Սիրո Փարոսը ես ընտրեցի, որովհետև տիեզերական Վոլոդյան մի քիչ անկապ էր հնչում։ Տիեզերական Վոլոդյա անվանում ընդհանրապես ըստ իս ինքը ավելի երաժշտական հաղորդումների համար է, իսկ իմը տես չիմ հաղորդումը ոնց որ ինքը ավելի ինքը բաց
բացանտրանչական է ինքը ավելի բազմավացիալնի ոնց որ հաղորդում է եւ այսօր մենք մեր առաջին հաղորդումը յուրընկալվել է կենտրոնաբանական գազանանոց եւ եկեք հիմա մոտենանք տնօրենին եւ մի լավ զրույցի բռնկվենք։ Բարև ձեզ, պարոն տնօրեն։ Բարև ձեզ։ Սիրո Փարոս հաղորդումն է ձեզ հյուր եկել, ես Եկատերինան նամակավարողն եմ։ Հիմա մեզ ցուցադրեք, թե ինչ կենդանիներ են այստեղ դատապարտված։ Ասեմ ձեզ, որ մեր կենթանաբանական այգին շատ լավ վիճակում է ու հիմա ես ձեզ ամեն ինչը հերթով ցույց կտամ։ Շատ հետաքրքիր է։ Սկսենք միանգամից գայլերի վանդակից, ինչպես տեսնում եք, սրանք մեր գայլերն են։ Դա։ Ես ռուսախոս եմ դրա համար։ Չզարմանաք, ինչն էլ չեք հասկանում, հարցրեք, լավ։ Դա, այո։ Լավ, вообще-то հակառակը պետք է լիներ, բայց լավ։ Այս ավազանում դուք տեսնում եք մեր գետաձիուն։ Лошадь-реки, да, лошадь-реки։ Лошадь-реки, գետաձի։ Лошадь-реки։ Ահա։ Լավ, անցնենք առաջ, սա մեր փիղն է։ Слониха։ Մեր փիղը ո՞րց է։ Слоних։ Слоних։ Ես ինչ տարբեր եմ, ո՞րց է թե եկա։ Ես ինձ թված փիղ եկա։ Լավ, անցնենք առաջ, այս վանդակում դուք տեսնում եք կապիկներին, իդեպ ասեմ ձեզ, որ հիմա կապիկների մոտ զուգավորման շրջանն է։ Արա հեն է ճիշտ է։ Ինչն է հեն։ Հենը նայեն մի կապիկ են մյուսին դրել է վատդրության մեջ։ Այն երկու հատ որց կապիկ են բարապ նստած։ Հեսա որ ես գենդերային օրենք ընդունվավ մի բանով է իրան կզբաղվեն, բան չկա։ Լավ, ինչ որ է, անցնենք առաջ։ Այո, եկեք, շատ հետաքրքիր է մեր հաղորդումը։ Մեր գազանանոցի պարծանքը, տեսնում եք այս օծին։ Թքող կոբրա է։ Թքող։ Թքող։ Թքումո։ Արա սրա ուխտն եկա, չէ։ Ճիշտ ասած ուխտը լրիվ ուրիշ կենդանի է։ Ինչ չհասկացանք։ Ուխտը տարբերվում է մյուս կենդանիներից նրանով, որ ունի սապատներ։ Ինչեր։ Ինչեր։ Բացատրեմ ձեզ, որ ավելի պարզ լինի, հա, ձեր լեզվով։ Ուրեմն ինքը մյուս կենդանիներից տարբերվում է նրանով, որ մեջքը ուղիղ չի, այլ այսպես է։ Մեջքի վրա։ Ոնց որ կովը թարս։ Ոնց կովը թարս։ Կթես վերև էլի, ոնց որ կթես վերև։ Հա։ Հա, լավ, հա։ Անցնենք առաջ։ Տենց ասա, հա։ Անցնենք առաջ։ Այս վանդակը խիա դատարկ։ Ճիշտ ասած, այստեղ գտնվում էր կենգուրուն, բայց նրան հիմա տարել են։ Ինչ են տարել։ Չգիտեմ, ես այդ ժամանակ այստեղ չի աշխատում։ Դու չգիտես, ես գիտեմ, լսել եմ ուղղակի այդ բան, դու ասա ճիշտ է թե չէ, որ կենգուրուն քաղմաս այդ պրոբլեմա ունենում։ Գալիս են, ջեբը պլան են գցում, բռնում տանում են։ Չէ, դրանք ընդամենը ասեկոսներ են։ Շատ լավ։ Դուք կարող եք ասել, ինչ է գտնվում ձեզանից ձախ։ Ինձանից ձախ։ Այո։ Ինձանից ձախ գտնվում է ձեր աչը։ Ոչ։ Ո՞ա։ Այնտեղ մեր սիրամարգներն են, նրանք ինչ գեղեցիկ է բացել պոչը։ Արինի։ Այո։ Որ կարամ եկալ եմ հով անեմ։ Ճիշտ ասած մի քիչ անհարմար կլինի։ Որ ծրտի անհարմար կլինի։ Բան, из семейства цартуных, да? Нет?
Нет? Լավ։ Թարգմանեմ։ Չէ, ես հասկացա։ Ահա։ Հասկացա, անցնենք առաջ։ Լավ։ Որցա։ Եկեք պահակից անցնենք առաջ։ Չգիտեի։ Կներեք ձյաձ վաս։ Բայց չգիտեի։ Չի կարելի։ Բայց որցա չէ։ 100%-անոց։ Շատ լավ։ Շատ լավ։ Շարունակենք եկած Իրինա։ Իհարկե։ Ավելի լավ է գնանք ձիու մոտ։ Արենցի մի տար ձիու մոտ, ես քո իմացած եկած Իրինան չեմ, Ուրիշ կենթանիներ։ Լավ, ուրեմն եկեք անցնենք առաջ։ Են, օրինակ այս ճանճերը։ Ահա, ճանճերի վանդակի մոտ են գտնվում, սելի հերոսադիտող, ահա եւ էկզոտիկ ճանճերը։ Որտեղից եք այս ճանճերին բերում։ Այս վանդակի մեջի ճանճերը։ Ինչ ճանճ։ Հենա ճանճերը, զեբրներն հավաքվել են տակը, հենա։ Այս պարոն տնորեն, դուք ասացիք, որ ձեր գազանոցը շատ մաքուր է, խնդրում եմ մաքուր պահեք ձեր ճանճերին, որ զեբրներ չհավաքվեն տակները։ Զեբրները գալիս են ճանճի հոտի վրա։ Եկեք քայլենք այս կողմ, հա։ Քայլենք այս կողմ։ Սիրո Փարոսն է։ Սրանից ունեք։ Այո։ Սրանց շուտ եմ սիրում։ Բայց սրանց յուրահատուկ ներկայացնեմ, էլի բեմականացնենք ես ներկայացնեմ հերոստատողին։ Հենց ասեմ իրանց, դոսը իա։ Նոտ իա։ Մեկ մոնտաժը։ Սելի հերոսադիտող, կարող եք ուշարկել ինչ է գտնվում այս վանդակի մեջ։ Իրոս։ Իա։ Կարիա։ Այո, սելի հերոսադիտող, մենք գտնվում ենք բադիկների մոտ։ Ո՞ր են բադիկներ։ Բադիկ չէ, կարապ։ Սրանք են կոմ։ Այո, կարապներ։ Ասանք, ես ինչ հարուստ են։ Այսինքն։ Կենտրոնում լիճ ունեն սրանք։ Սրանց այդ սա կատոկի բանը, բիզնեսը սրանց ծերն է։ Կարապները։ Անցնենք առաջ։ Հա, եկեք ես կողմ, ստեղ նայեք։ Ինչ է։ Պանդա չունեք։ Բայց ես պանդյա։ Ճիշտ ասած, պանդան շատ հազվադեպ հանդիպող կենդանի է, այն նույնիսկ կարմիր գրքում է։ Դրել եք եջերի արանքը չորացնում եք։ Թիթար չորացրեք։ Թիթար, որտև պանդան համ հաստ է, համ երկար է չորանում։ Ես նկատի ունեի այն կարմիր գրքում գրանցված է։ Ինչև հերթը գա, հա, որ։ Մենք հասանք մեր վերջին վանդակին, սա էլ մեր գոմեշն է։ Գոմեշ թե պրեգոմեշ։ Պրեգոմեշ։ Հա, սիրուշոն ասելա պրեգոմեշ։ Ես կետը սիրուշոն ասելա, որմեն հաստատ պրեգոմեշ։ Լավ։ Պրեգոմեշ։ Պրեգոմեշ։ Այ վերջացավ ստելի հերսոտողներ, մենք եկել էինք կենթանաբանական այգանանոց, որտեղ հանդիպեցինք տնօրենին, կենթանի շնորհակալություն, լավ տուներ եկավ, չէ։ Հա, շատ։ Մեկ խնդրեմ կարամ ունենա։ Լսում եմ։ Դուք ավելորդ վագր ունեք։ Ոնց ավելորդ վագր։ Ունեք։ Ինչի համար։ Հա, վաղը հարսանիքի եմ ուզում հագնեմ, էլի հետ կբերեմ, կլինի։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր հյուրերին։ Այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շանթի եթերում։